Եվ խնդիր լուծելու։ Մեդիա հապ խնդրեմ։ Պարոն Աբրահամյան, ձեզ համար 3 Սուրեն Պապիկյանի պատասխանից ներքին հանդի հետ կապված իրավիճակը պարզ դարձավ, ուզում եմ հասկանալ, այստեղ մենք գործ ունենք պաշտպանական գերատեսչության հանցավոր անգործության հետ, թե բնագծի փոփոխություն է պատերազմից հետո ինչ-որ պայմանավորվածությունների կամ փաստաթղթի հիման վրա։ Դուք որևէ բան կոնկրետ հասկացաք, որովհետև բավականին էմոցիոնալ պատասխանեց նախարարը, այդպես էլ հասկանալի չէր բուն պատասխանը։ Առաջին, եթե խոսում ենք տպավորությունների մասին, դա շատ տգեղ պահվածք էր, հատկապես հայ կնոջ նկատմամբ։ Շատ տգեղ էր, հատկապես որ դիմացին Աննա Գրիգորյանն էր, մի պատգամավոր, ով բավականին պարկեշտ է և իր մոտեցումներում և իր հայտարարություններում մշտապես իրեն բարձության վրա է դրսևորել, և այս պարագայում որևէ տղամարդու համար, դա կլինի պաշտպանության նախարար, դա կլինի վարչապետ կամ մեկ այլ պաշտոնյա, շատ տգեղ պահվածք էր։ Իմ տպավորությամբ Սուրեն Պապիկյանի նպատակն էր այդ պահին այդ էմոցիոնալ ֆոնով թեման սվաղել կներեք արտահայտությանս համար և իրական տեղեկատվություն ուղղակի չփոխանցել։ Ինչ եմ սա ասում, ես ինքս աշխատում եմ մշտապես առաջնորդվել պաշտոնական տեղեկատվության և իմ հայտարարությունը մշտապես փորձում եմ շատ ավելի հավասարակշռված պահել այն, ինչի մասին վերջնական, այսպես ասեմ, պատկեր չունեմ, բայց կան մի քանի հանրային դեմքեր, սկսած Մարթոյանքների նախկին պաշտպանից, նաև մի քանի քաղաքագետներ, ովքեր նաև քարտեզային ձևով են հրապարակումներ արել ներքին հանդում ստեղծված իրավիճակի վերաբերյալ, որոնք շատ ավելի իրեղ են, փաստական առումով շատ ավելի մեծ վստահություն էին առաջացնում, քան պաշտպանության նախարարության հայտարարությունները։ Այս տեսանկյունից նաև որոշակի կասկածներ առաջացեց այն հանգամանքը, որ պաշտպանության նախարարը իր վերջին այցի ժամանակ ներքին հանդի բնակիչների հետ չէր հանդիպել, որովհետև ներքին հանդի բնակիչների հետ հանդիպումը նաև որոշակի տեղում կարող էր հստակություն մտցնել, բայց այդ խուսափողականությունը, որը կա նաև այդ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումների ժամանակ, հայտարարությունը, որը նաև կապանի խոշորացված համայնքի ղեկավարն է հնչեցրել, որը բնականաբար ևս պետք է հիմք վերցնել, և կապանի խոշորացված համայնքի ղեկավարը ևս խոսում էր ադրբեջանական կողմի ներխուժման մասին, այս իրավիճակում մենք պետք է ամեն դեպքում արձանագրենք, որ ակնհայտորեն փաստերը ադրբեջանական ներխուժման վերաբերյալ շատ ավելի համոզիչ են, քան այն տեղեկատվությունը, որը պաշտոնապես մեզ հրամցվում է։